Բայց պայմանավորվում ենք, չէ, որ չենք ընդհատելու, իրար հերթ ենք տալու։ Տիկին նախարար, նախ այս օրերին, երբ որ իշխանություն, եկեղեցի հարաբերությունները լարված են, այդ թվում և ֆեյսբուքյան գրառումները, երեկ օրինակ հոգևորականներն արձագանքում էին և ասում են, որ նաև արդարադատության նախարարությունն այստեղ անելիք ունի իշխանությանը զսպելու, որովհետև ըստ էության անձնական դաշտ են մտնում, և ձեզ ուղղված քննադատություն կա այդ առումով։ Ինչու եք լռում։ Իսկ ինչ ասենք։ Ասեմ, տիկին նախարար, հետևյալ Լավ, եկեք հասկանանք, ես հիմա փոքրիկ դասախոսություն երևի պետք է անցկացնեմ սահմանադրական կարգի տապալում հասկացության հետ կապված։ Մենք նախօրոք պայմանավորվեցինք, որ ինձ չեք ընդհատելու, և եթե հարցը տալիս եք, խնդրում եմ, լսեք պատասխանը։ Այո, շրջանառվում է մամուլում, մեդիա դաշտում, որ սահմանադրական կարգը տապալվում է։ Սահմանադրական կարգի տապալումը, որպես քրեորեն հետապնդելի արարք, նախատեսված է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում, և դա նշանակում է հետևյալը, որ որևէ անձ պետք է փաստացի դադարեցնի սահմանադրության կոնկրետ հոդվածների գործողությունը։ Իսկ այդ կոնկրետ հոդվածները վերաբերում են հետևյալին։ Խոսքը Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության մասին է, այն մասին է, որ մեր երկիրը ժողովրդավարական, ինքնիշխան, սոցիալական, իրավական պետություն է։ Խոսքն այն մասին է, որ մեր երկրում մարդը բարձրագույն արժեք է։ Խոսքն այն մասին է, որ մեր երկրում գործում է իշխանությունների տարանջատման սկզբունքը։ Խոսքն այն մասին է, որ մեր երկրում ընտրությունները կայանում են այն կերպ, ինչպես որ կայանում են։ Մի խոսքով, առաջինից 7-րդ հոդվածների մասին է, եթե չեմ սխալվում, սահմանադրության, և այդ նորմերի փաստացի գործողության փաստացի դադարումն է նշանակում սահմանադրական կարգի տապալում։ Սիրելի լրագրողներ, խնդրում եմ ձեզ, ուշադիր եղեք ձեր արտահայտությունների հետ կապված, մի հնչեցրեք արտահայտություններ, և խոսքս միայն լրագրողներին չի վերաբերում, խոսքս նաև մասնագիտական հանրությանն է վերաբերում, մի հնչեցրեք արտահայտություններ, որոնք չեն համապատասխանում իրականությանը։ Սահմանադրական, սահմանադրությամբ, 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 կարդում եք, այդ դասախոսությունները ԿՊ-ում կարդում եք, ասում եք մարդը բարձրագույն արժեք է, ատելություն են քարոզում։ Սահմանադրությամբ արդեն որերորդ անգամ է ես մեմերի կերպար եմ դառնում ձեր պատճառով, որովհետև ստիպված եմ անընդհատ ինչ-որ տարօրինակ ռեակցիաներ տալ ձեր իրականում շատ տարօրինակ և անհարգալից պահվածքին։ Եթե դուք ինձ հրավիրում եք հարցազրույցի, բարի եղեք, լսեք այն, ինչ ես եմ ասում։ Ոչ, որովհետև ես միտքս չեմ ավարտել։ Սահմանադրությամբ, երբ որևէ մարմնի մասին կամ անձի, այդ թվում և իրավաբանական, ընդ որում եկեղեցին իրավաբանական անձ է, նշում է արված, դրա մասին խոսելը երբևէ, որևէ պարագայում չի կարող մեկնաբանվել որպես սահմանադրական կարգի տապալում, հարգելի լրագրողներ, խնդրում եմ, իրավական տերմինաբանությունն օգտագործելիս բարի եղեք, բացեք օրենսգրքերը և կարդացեք։ Ասում է, որ նաև Իսկ հիմա արդեն ես չեմ երևում։ Մասնագետները կան, որ պնդում են ոչ թե իր լիազորությունների գերազանցում չի կատարում, երբ որ հարցը, այսինքն, Խոսքը հակասահմանադրական գործողությունների մասին է, տիկին նախարար։ ուժերի մեջ։ Օրինակ, 17, 18-րդ հոդվածներին հղում անելով, Հակասահմանադրական գործողություն անել ինչ է նշանակում հակասահմանադրական գործողություն։ Մենք ունենք հակաիրավական գործողության հասկացությունը։ Հակաիրավական գործողությունները լինում են երկու տեսակի՝ զանցանք և հանցանք։ Եվ իհարկե լինում են այլ իրավախախտումներ, որոնք ենթակա են քաղաքացիական պատասխանատվության, եթե կա սահմանված կարգով ընդունված դատական ակտ։ Սահմանադրական խախտում ասելու Եկեղեցու գործերին միջամտելու իրավունք ով ունի։ Պետությունը ունի, Լավ, եկեք հարցը հետևյալ համատեքստում դիտարկենք։